Պարտադիր խնդրում եմ արձանագրեք, որ երևի սա քիչ առաջ իմ կողմից տրված էս ճեպազրույցի հետևանքով 14:31 քիչ առաջ պաշտոնապես քննիչի կողմից իրազեկվեցի այս քրեական վարույթի շրջանակներում ինձ հայտնի դարձած տեղեկությունները հրապարակելու անթույլատրելիության մասին։ Միաժամանակ ցանկանում եմ անպարտադիր հայտարարել, սա նաև ինձ համար եմ ցանկանում և բոլորիդ համար եմ ցանկանում հայտարարել, որ այդ նախազգուշացումը ես ստացա 14:32-ին։ Որոշները հիմա երևի ուղիղ եթեր է և հրապարակում են, նշված է ժամը կոնկրետ, ես երբ եմ լրագրողներին որոշակի տեղեկություններ ինձ հայտնի դարձած հրապարակել, այդ պահի դրությամբ ես որևէ նախազգուշացում չէի ստացել։ Նախազգուշացումը ստացել եմ անմիջապես այս հարցազրույցը ավարտելուց հետո, բարձրանալուց հետո ինձ պաշտոնապես իրազեկել է նոր քրեական դատավարության օրենսգրքով նախաքննական տվյալները հրապարակելու անթույլատրելիության մասին քննիչ պարտավոր է զգուշացնել։ Մինչև զգուշացումը որևէ պատասխանատվություն դա իրենից չի հանգեցնում, թե որքանով են իմ հրապարակած տեղեկությունները վտանգի տակ դրել ենթադրյալ այս քաղաքական հետապնդումը, կարծում եմ բոլորիդ համար պարզ է ու հասկանալի։ Կարծում եմ բոլորիդ համար պարզ է նաև հասկանալի, ինչու ենք ստացել այս նախազգուշացումը և ինչու են փորձում թաքցնել որոշակի տեղեկություններ։ Պարոն Երեցյան, համացանցում ամբլում ավելի ճիշտ տարածվել է, որ 1 ժամ առաջ է սկսվել գործողությունները, իսկ Ավելի շատ, մի քիչ ավելի շատ։ 11-ից են սկսել, 11:30։ Ну ոչ, 12-ից սկսված է այս գործողությունը, մինչև սկսել են գործողությունը, մինչև ծանոթացել են որոշմանը, ամեն դեպքում ես ժամանել եմ 13:23 և արդեն երբ որ ես ժամանել եմ, գործողությունն արդեն սկսված էր։ Իսկ կոնկրետ ասել են ինչի հիման վրա է նախազգուշացումը, կոնկրետ այս ձև Տեղեկացրել են, որ նախաքննական տվյալները պարտավոր եմ չհրապարակել։ Սա վարույթն իրականացնող մարմնի իրավունքն է, ինքն է որոշում նախաքննության ծավալը և նախաքննության այն տվյալները, որոնք ըստ իրեն գաղտնիք են հանդիսանում։ Հիմա ինձ ասել է նախաքննության ընթացքում պարզ դարձած ցանկացած տեղեկություն չհրապարակես։ Երեցյան, քանի որ իրենք չեն պատասխանում մեր հարցերին, ասում են քննչական գործողությունները նկարահանելու իրավունք չունեն, կարող եք ասել այս պահի դրությամբ ինչ էական փաստաթղթեր են իրենք հայտնաբերել կամ հայտնաբերել են, թե ոչ։ Չեմ կարող, այս պահի դրությամբ դեռևս գործողությունը չի ավարտվել, գործողությունը ավարտվելուց հետո արդեն պարզ կդառնա ինչ փաստաթղթեր են առգրավում, ինչ փաստաթղթեր ոչ։